Ակնհայտորեն զենքի շուրջ սպառազինությունների շուրջ գործարքները Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև կշարունակվեն զուտային պատճառով, որ այս պահին Ռուսաստանը բավական քիչ լծակներ ունի Ադրբեջանի վրա, իսկ այդ լծակները Ռուսաստանին կարևոր են, անկախ նրանից ինչ է ակնկալում Ռուսաստանը Ադրբեջանից, Եվրասիական միության միանալը կամ այդ Մետաքսիա ճանապարհի ուղղվածություն որոշելը համատեղ, հա, ասենք Ռուսաստանը, մենք շատ լավ գիտենք, որ շահագրգռված ենք, որ գոնե Կովկասի տարածաշրջանում կամ Կովկասից հարավը գնող տարածաշրջանում, որպիսի այդ ուղղությունը Մետաքսիա ճանապարհի ոչ թե արևելք, արևմուտք ուղղությամբ գնա, այլ շեղվի մի քիչ դեպի հյուսիս. Հա, դա Ռուսաստանի համար շատ կարևոր է, նույնիսկ դա բավարար բավարար կարևոր նպատակ է Ռուսաստանի համար, որպեսզի Ադրբեջանի հետ շարունակել լուրջ համագործակցություն ծավալել, և ցավոք այդ համագործակցության շատ քիչ ոլորտներից է նաև սպառազինությունների վաճառքը, որը ոչ միայն փող ձեռք բերելու բիզնես է, իհարկե բիզնես է նաև, Ռուսաստանի այսօրվա տնտեսական վիճակում այդ բիզնեսն էլ նշանակություն չունի, բայց նաև եթե դու որևէ մեկին ձեք ես վաճառում, դա նշանակում է որոշակի ազդեցության լծակներ ես նաև քաղաքական ձեռք բերում այդ երկրի նկատմամբ. Եվ այդ լծակները Ռուսաստանին կարևոր են, որպեսզի Ադրբեջանը համաձայնվի, որ այդ նույն Մետաքսիա ճանապարհները և դրա հետ ցանկացած այլ խողովակները, տրանսպորտային, գազային, նավթային և այլն, գնան Իրանից դեպի հյուսիս, հասնեն Ռուսաստան և հետո նոր արևմուտք, և ոչ թե Ռուսաստանի շրջանցելով Թուրքիայով անցնեն ուղիղ արևմուտք։